երևի միակ տարբերակն է պայքարելու հայկական շոքի դեմ, ամռան շոքի դեմ։ Ցայտաղբյուրները կամ ինչպես ասում ենք տեղացիներս բուլբուլակներն այսօր քաղաքին տարբերվող ու գեղեցիկ տեսք են հաղորդում եւ համարվում են Հայաստանի յուրահատուկ խորհրդանիշներից մեկը։ Զբոսաշրջիկների զարմանքը հատկապես նկատելի է այն դեպքում, երբ առաջին անգամ են այցելում Հայաստան եւ պարզում, որ լեռների մեջ կորած այս երկրի մայրաքաղաքի յուրաքանչյուր փողոցում ու բակում կարելի է հագեցնել ծառավը որևէ գումար չծախսելով։ Ցայտաղբյուրը Հայաստանում շատ տարածված ջրի փոքրիկ աղբյուր է, դրանք հայկական մշակույթի կարևոր մաս են կազմում։ Առաջին անգամ ցայտաղբյուրները հայտնվեցին Երևանի փողոցներում 1920-ական թվականներին։ Ցայտաղբյուրների որտեղի համն է ամենաշատը հավանում։ Պուլպուլակները փոքր են, սովորաբար 1 մետր բարձրությամբ, դրանք քարից ու շարժաններ են, որոնցից ջուր է հոսում, սովորաբար սկիզբ առնելով սարերի աղբյուրներից։ Որոշ ցայտաղբյուրներ տեղադրվում են հիշատակ զոհված հերոսների կամ մեծանուն հայերի։ Անցորդները խմելով ջրից իրենց օրհնությունն են փոխանցում նրան, ում հիշատակին կառուցվել է ցայտաղբյուրը։ Այդպիսի ցայտաղբյուրները հաճախ կապվում են խաչքարերի հետ։ Շատ պատմություններ եւ լեգենդներ կան կապված այս փոքրիկ աղբյուրների հետ։ Սովորաբար դրանք տեղադրվում են, երբ մարդ է ծնվում կամ մահանում։ Այս առումով էլ ցայտաղբյուրները համարվում են կյանքի եւ մահվան, հնի եւ նորի, սկզբի եւ վերջի խորհրդանիշներ։ Ցայտաղբյուրներից ջուրը խմելիս մենք պիտի կրանանք, որպեսզի ցույց տանք մեր հարգանքը այն մարդուն, ում պատվին կառուցվել է հուշարձանը։ Երևանի 2750-ամյակի կապակցությամբ քաղաքում տեղադրվել է 2750 ցայտաղբյուր, որոնք անցորդներին անվճար ապահովում են սառը, թարմ համեղ խմելու ջրով։ Գիտեք ինչ եմ ես շրջում հիմա Երևանի տարբեր փողոցներով, մեկ գնում եմ Երևանի այս մաս, մեկ գնում եմ մյուս մաս, որպեսզի դուք համոզվեք եւ չմտածեք, թե միայն կենտրոնում են տեղադրված ցայտաղբյուրները, այս պահին մենք արդեն կենտրոնում ենք, հիմա հասնենք Հանրապետության հրապարակ եւ կտեսնեք, թե այնտեղ ինչքան ցայտաղբյուրներ կան։ Հանրապետության հրապարակի ջրի համը ինձ համար անփոխարինելի է։ Բարեբախտաբար Հայաստանը խմելու ջրի լրջագույն պաշար ունի, որի արժեքը ցավոք հաճախ չեն գիտակցում։ Միայն ցայտաղբյուրների օգտագործման արդյունքում մենք տարեկան կորցնում ենք մոտ 4.3 միլիոն խորանարդ մետր խմելու ջուր։ Վերջին տարիներին ցայտաղբյուրներից որոշների վրա տեղադրվեցին փականներ ջուրը խնայելու համար։